Ողջույն, livenews.am կայքի հարգարժան այցելուններ։ Այն, ինչ տեղի ունեցավ այս երկու օրերին, դարձյալ մեծագույն խայտառակություն էր։ Այն, ինչ արեց Նիկոլը Դուշանբեում, այդ ստորացումը, այդ անհասկանալի պահվածքը ցույց է տալի, որ այս մարդը ընդհանրապես ոչինչ չի հասկանում, կամ շատ գիտակցված իրան էշի տեղ դրած, ինքը ասում էր գժի տեղ, բայց այս պարագայում էշի տեղ դրած, ուրեմն Հայաստանը ուղղակի տանում է կործանման, ուղղակի կործանման։ Այլապես ոնց հասկանալ այն իրավիճակը, որ ստեղծվել էր Դուշանբեում, որտեղ ուղղակի բոլորը կանգնած ձեռ էին առնում Նիկոլ Փաշինյանին բառիս իսկական իմաստով եւ ծաղրել, գիտես, իր ներկայությամբ, իր բացակայությամբ, այսինքն դարձել էր այնտեղ ծիծաղի առարկա։ Կոֆե խմելը, ֆրթցնելը, էշեշ դուրս տալը։ Եվ պատկերացրեք, որ այդ ամբողջ իր էշության մեջ Ալիևը իրան պահեց հանճարեղ, հանճարեղ։ Նախ բոլոր այն խնդիրները, որ ծագել էր Ադրբեջանի ու Ռուսաստանի միջև, հարթվեց։ Պուտինը հրապարակավ ներողություն խնդրեց ինքնաթիռի հետ տեղի ունեցածի հետ կապված։ Տվեց բոլոր բացատրությունները։ Նորից ասեց, որ Ադրբեջանը ինչ մեծ ռազմավարական նշանակություն ունի ուրեմն Ռուսաստանի Դաշնության համար։ Եվ բոլորը իրար մեջ քննարկում էին, այն Նիկոլը գալու է, թե չի գալու։ Ալիևը անհանգստացած էր, որովհետև իր վեցնոցը շիստորկեն կարող է հանկարծ չգար, իսկ ինքը շատ լավ հասկանալով, որ շիստորկին այն տեքստը, որ իրանք գրել տվել են, որ պիտի կարդա, հա, ոնց այդ տեքստը անպայման պիտի կարդա, որից հետո այդ տեքստին զուգահեռ ինքը պիտի իր ծանրակշիռ խոսքը ասի եւ հենց տեղում կենդանի անասունի տեղ դնի Նիկոլ Փաշինյանին։ Եվ արեց դա։ Արևելյան Զանգեզուր, արևմտյան Զանգեզուր, այդ բառակապակցությունները իր ներկայությամբ, Խանքենդի, Մանքենդի, ավելի մեծ ստորացում անհնար է, որպեսզի մարդուն ենթարկեն։ Այս մարդը Պատոշը, որ ասեք ազգային ժողովում հանկարծ պատգամավորներից մեկը մի բան է անում, փրփրոտում, այ ոչխար, դեն դե փրփրոտ է իրարա։ Հիմա հայկական մամուլը, ես զարմանում եմ, ինչ է ներկայացնելու նիկոլական մամուլը, Պետրոս Ղազարյանը, ասելու են գնաց Դուշանբեում հաղթեց, եկա։ Լավ, ոնց կարելի է ցածր մակարդակը, հայ ազգին այդքան ստորացնելը, արդեն ծիծաղի առարկա ոչ միայն Նիկոլն է ու իր ոհմակը, այլ ամբողջ հայ ժողովուրդը։ Արդեն Հայաստանը որպես օբյեկտ ու սուբյեկտ չկա, գոյություն չունի։ Նորից եմ կարծում, այդ խեղկատակ ծաղրածուին կանչում են ընդ, որ ձեռ առնեն։ Ու ձեռ են առնում։ Էլի Ալմաթի հռչակագիր, սա թքած ունենան, այդ բոլոր մարդիկ գիտեն, որ տենց հռչակագիր գոյություն չունի, որ այդ հռչակագրով պետությունների միջև սահմաններ չեն ճշտվում։ Մեր ու Ադրբեջանի միջև, բա որ խաղաղություն էր, խի Ալիևը տենց արհամարեց, ինչի իր խոսքի մեջ մի հատ հայ-ադրբեջանական տենց մի հատ բառակապակցություն չեղավ։ Արա մարդը ոնց կարող այդքան տխմար անասուն լինի, արա, արա Պետրոս, Մեդրոսներ են, բաներ, տարբեր լրատվամիջոցներ կա, կայքեր, ֆեյքեր, ֆեյքեր, մեյքեր։ Բա մի հատ ձենան եք, արա։ Այդպես մարդուն ստորացնելու տարբերակ, ինչ խաղ, պարզ ասում են։ Ոչ մի խաղաղություն չկա։ Չխաղաղ, ձեռ էին առնում էս անասունը։ Եվ այդ նույն զուգահեռ դրան ԵԱՀԿ գագաթաժողով է, ինչ-որ միջոցառում է, Ադրբեջանի ներկայացուցիչը հստակ հայտարարում է, որ Մեղրին արդեն Ադրբեջանինն է, Մեղրին արդեն Ադրբեջան է։ Բա խնդրել էիր, աղաչել էիր, գնացել էիր Կոպենհագեն էիր գնացել, ուր էիր գնացել խնդրել, որ հանկարծ Զանգեզուրի միջանցք, ուրեմն այդ տերմինը չասի։ Արդեն ԵԱԿ-ում հայտարարում են, որ Մեղրին ադրբեջանական տարածք է։ Բա որ ես ու Էդգարը Ղազարյան ստեղ արդեն ամսից ավել ասում ենք, որ Մեղրին հանձնված է։ Մեր հայության մեջ ուղեղ կա, թե չկա։ Մեր հայ այդ, արա այդտեղ նայում եմ են, մի քանի Free News, չէ, Free News-ը ինչ են, Նիկոլի ալիքից բացի, որը Հ1-ն է, կա Ալեն Սիմոնյանի ալիք, կա, չգիտեմ, Արման Բաբաջանյանի ալիք, կա Շանթի ալիք, կա Մանթի ալիք, կա Փանթի ալիք։ Բոլոր այնտեղ են նախկին են հաղորդավարներն են նստած, իրանց էշի տեղ դրած, կանչում են արևմտամետ էշերի, ու մի հատ կանչեք, քննարկեք, արա ինչ ելույթ ունեցավ նա Դուշանբեում, եւ ինչ ելույթ ունեցավ Ալիևը։ Դուք որպես հայ, արա, այդ, արա ասեմ անգրագետ եք, չէ, ասեմ տվար եք, չէ, էլի անդի պիտի ասեն գառնիկը վիրավորում է, քավլիցի։ Բայց արա, բնետ չեք հարցնում, էդ ինչ է խոսում այնտեղ։ Տրամպի գովքը անել SNG բան, ԱՊՀ գագաթաժողովի, բա ասում էիք հələ որոշված չի, թե այդտեղ ամերիկացի է կանգնում, թե ով։ Պարսիկներն էլ այսօր արդեն արձագանքել են, բա այդ հայկական այսպես կոչված օլուխները, բա ասում էին այդտեղ բան չի լինելու ամերիկյան այսպես կոչված զորք։ Պարզ ասեց, էլ ոնց ասի։ Իսկ այս մարդուն արդեն SNG-ում է, ԱՊՀ-ում հասկացել են, որ էշ է, էշի տեղ դրած լիժ բը ներկա լինի, որտեղ դե հայկական դրոշ է տնգցրած, մի հատ էշը թող գա, տենանք այդ էշը ոնց է մեզ ուրախացնում, ծիծաղացնում։ Արա ձեռ են առնում։ Պետրո, չես տենում դու։ Էն մյուս են Ալեն Սիմոնյանի ալիք, չգիտեմ, Բաբաջանյանի ալիք, Մաբաջանյանի ալիք, Սաբաջանյանի ալիքներ, չեք տեսնում դա։ Բա խոսացեք։ Դրա համար անպայման, Ժորժ ջան, ես հասկանում եմ, ռուսերեն է, բայց այն ինչ որ ես ասում եմ, դա է նա։ Այնտեղ գնաց գոված Տրամպին, ուրեմն ասեց ինչ են բերելու, ասեց որ Մեղրին տվել են, ասեց 91 թվականի Ալմաթի հռչակագրով մեր մեջ խաղաղություն է ստեղծվել արդեն, բարի դրացիական հարաբերություններ, որի վրա ներողություն եմ խնդրում արտահայտությանս, Ալիևը խնչած ուներ այդ ամեն ինչի վրա։ Եվ Ալիևը շատ կարճ իր խոսքում, շատ կարճ խնչեց Նիկոլի վրա։ Ոչինչ իր խոսքի մեջ ինչ Հայաստան։ Հայաստան չհիշատակվեց, որտեղ Ալիևի համար այլևս Հայաստան գոյություն չունի։ Պուտին մարդը գնում է ուրեմն ԱՊՀ երկրների գագաթաժողով, Պուտինը հարց է տալի, մի հարց, որի մասին տասնյակ անգամներ խոսացել են։ Ինչքան է եղել տավարավարոտը, ապրանքաշրջանառություն Հայաստան, թվերը չգիտի։ Ձեռ է դառնում այդ մարդուն։ Հայ ժողովրդին էլ հասկացնում են, արա, նայեք, օլուխ արա, ուղեղներդ աշխատացրեք։ Գալիս են ստե ինքնիշխան, չգիտեմ, ինչ ինքնիշխան, արա, Մեղրին տվել ես, հիմա արդեն ուզում ես քաքից դուրս գալու, սկսել ես էս բանից կառչել, ստեղ Ալմատի հռչակագիր, սուվերեն տարածք, անկախություն, տարածքային ամբողջականություն։ Նորից եմ կրկնում, այդ փաստաթղթի մեջ ինչ գործ ունի Ալիևի ստորագրությունը, եթե դա վերաբերում է Հայաստանի տարածքին։ Պրագայի նման, ոնց որ այնտեղ գնացիր Արցախը հանձնեցիր Մակրոնի քավորությամբ, ստեղ էլ Տրամպ, որ Ալբանիա, չգիտեն որ երկիրն է, որտեղ է գտնվում։ Այ ալբանացի։ Արա հերիք է դուք այս ժողովրդի հերինամիծ եք, արա։ Ստիպված իր ելույթն էլ, Ալիևի ելույթն էլ դնելու ենք։ Նայեք, միտեղ ով է նստած, այն Ալիևը, որ Քոչարյանի ժամանակ, Սերժ Սարգսյանի ժամանակ չէր կարող գայացքը գետնից կտրեր։ Չէր համարձակվում կտրեր։ Ձեռը առնում արա այս ոչխարին։ Պարոն Ղազարյան, ուղղակի մի քանի բան էլ դուք, բայց ստիպված եք, չնայած 8 րոպե մեր էշն է խոսում։ Հա, 2 րոպե Ալիևը, որը մեր երկրի թիվ 1 թշնամին է, բայց ավելի քիչ թշնամի է, քան Նիկոլը, որտեղ նա գոնե տես բաներ չի ասում։ Սա Հայաստանը դրել է աճուրդի, մենակ նրա համար, որ էլի այդ հիմա կբերեն հմեկով կադրեր, որ տեսեք Ալիևի ներկայությամբ ասես խաղաղություն, եղբայրություն, սենց է այլևս կրակոտ չկա, էլ չեր ասում այն ոչխարներ, արա, դուք հասկանում եք ինչ եք ասում։ Ասում եմ, օրինակ այսօր Արցախում հայ չի զոհվում։ Արևմտյան Հայաստանում ոչ մի հայ չի զոհվում։ Որտեղ դե հայ չկա, այդ սա հայերին մորթել է։ Շուտով Մեղրիում էլ չի զոհվի։ Հայաստանում էլ չի զոհվի, որտեղ Հայաստանում էլ հայ չի լինելու։ Այդ խաղաղությունը Նիկոլի պատկերացման։ Եթե դեռ Արցախում հայ կար, դա խաղաղություն չէր, Արցախից հայերին հանի եւ Արցախում կլինի խաղաղություն։ Որից հետո անցնենք այդ կադրերը կնայենք եւ թող ժողովուրդը ինքը համոզվի, ում է իր երկրի ղեկավար ընտրել։ Նայեք, հիմա ինքը մեզ խաղաղություն, մեր ժողովուրդին ինչով է խաբում։ Վաշինգտոնում ստորագրած փաստաթղթերով։ Վաշինգտոնում ստորագրած փաստաթղթերով, որով խաբում է, որի անունը խաղաղություն է, դա խաղաղության պայմանագիրն է, որը նախաստորագրվել է, չէ՞։ Այսինքն չի ստորագրվել։ Իրավական ուժ չի ստացել, չի վավերացել, փաստաթուղթ չի։ Ոնց որ ես հիմա ասենք ես թղթի վրա համ ես ստորագրեմ, համ դու։ Չէ, ասել է Մեղրին տալիս եմ, մենակ ինձ մի հատ տես թուղթ տվեք, որ մինչև ընտրություններ ժողովրդից խաբեմ, հիմա եկա խաբես, չէ՞։ Հիմա որպեսի դա ստորագրվի, Ալիևը դրել է նախապայման, որին ինքը ընդունել է։ Ասում է նախապայմանն էն է, որ դուք պետք է ընդունեք նոր սահմանադրություն, որը պետք է հղում չպարունակի անկախության հռչակագրին։ Այսինքն անկախության հռչակագիրը որպես փաստաթուղթ պետք է դադարի գոյություն ունենալուց։ Եթե անկախության հռչակագիրը որպես փաստաթուղթ դադարում է գոյություն ունենալու, Հայաստանն էլ է դադարում։ Հայաստանը որպես պետություն դադարում է։ Ու Նիկոլ Փաշինյանը դա էլ է մեզ ասում։ Ասում է պետք է երրորդ հանրապետությունը դադարեցնի, լուծարվի, ստեղծվի չորրորդ հանրապետություն։ Այդ ճամփեքին է, չէ՞, ավտոյի մեջից մի հատ լայվ արի, ասում է, ո՞րն է երրորդ հանրապետության տարբերությունը չորրորդ հանրապետությունից, ինչով է տարբերվելու, բան, տենց հիմարություններ է, չէ՞, դուս տալի։ Այսինքն հայտարարում է, որ պիտի այս պետությունը լուծարվի։ Նշանակում է, որ այդ սահմանադրության ընդունումը եւ անկախության հռչակագրից հրաժարումը բերելու է պետության լուծարման։ Պետությունը, որ լուծարվավ, ի՞նչն է նաեւ լուծարվում։ Նախաստորագրած երկիրը, չէ՞։ Որովհետեւ հետո ասելու են, գիտեք, էլ ինչ խաղաղության պայմանագիր։ Այն խաղաղության պայմանագիրը, որ ստորագրել է, ստորագրել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը, ճիշտ է։ Ճիշտ է։ Հիմա այդ հանրապետությունը կա, որի նախարարը ստորագրել է։ Չկա, էլ չկա, որովհետև արդեն սահմանադրություն ընդունվել է, հռչակագրից հրաժարվել են։ Նոր պետությունը, որ պիտի ձևավորվի մթում, նախարար չունի, չէ՞ էլը։ Բայց մենք ձեր հետ, այսինքն ստորագրող սուբյեկտը վերացնում են։ Հիմա գալիս ենք ստորագրող սուբյեկտը վերացնում են, Նիկոլ Փաշինյանը 2024 թվի հոկտեմբերն է, չէ՞։ Հոկտեմբերի քանիսն է այսօր։ 10-ն է։ 2024 թվի օգոստոսի 30-ից սկսած մի տարի առաջվանից պարբերաբար ասում է ինքը, Ալիևը չի ասել է։ Ասում է Հայաստանի գործող տարածքի, հիմիկվա էս Հայաստանի, Ղարաբաղը չկա, էս Հայաստանի տարածքի 60-ից 70%-ը Ադրբեջանի գործող սահմանադրությամբ պատկանում է Ադրբեջանին։ Հիմա եթե Հայաստան այդ պետությունը լուծարվում է, էլ չկա։ Ադրբեջանը էլ ասում է, դու ասեցիր, որ այն տարածքները, որը այն հին Հայաստանի են, երրորդ հանրապետության վերահսկողության տակ էր, բայց ինձ օրինական պատկանող, այդ Հայաստանը որ չկա, ինքը այդ տարածքների վրա հաստատում է օրինական իշխանություն, չէ՞։ Վերջացավ։ Էլ ինչ Մեղրի, ինչ ֆլան, ինչ պստան, ասել է Սյունիքի մարզը եւ Վայոց ձորի մարզը ամբողջությամբ հանձնելու է, հանձնելու է որն այդ մարդիկ գալու են իրենց զորքը դնեն։ Իսկ այդ զորքը գալուց դու դիմացը ոչ բանակ ունես, ոչ դիմադրություն ունես, ոչ հրամանատարները դենա տուռնիկից կախած գեներալները ատեստավորվում են, որ աշխատավարձ ստանան, բանակի թիվը կրճատում է, բանակի ծախսերը կրճատում է, նախարարը Պապիկյանը, շտաբի պետը Էդուարդ, ինչ է այն կենդանատեսակը, Ասրյանը, ինչ է։ Դրանք պետության պաշտպանություն կազմակերպող են։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը այս վերջերս հայտարարում, ասում է, գոյություն չունի Հայաստանի տարածք, որ հիմա Ադրբեջանի զինված ուժերի առջև խնդիր դրվի դա վերցնելու, այդ խնդիրը չլուծվի։ Այսինքն այդպես տարածք իրանց համար հիմա, ցանկացած պաշտպանության նախարար, զինված ուժերի շտաբ ամեն օրվա դրությամբ իրականացնում է ռազմաքաղաքական իրավիճակի վերլուծություն, չէ՞։ Հակառակորդի տղերները վեր, իր ռազմական հետախուզությունն է տվյալներ տալի, արտաքին հետախուզությունն է, համադրում են, իրավիճակի գնահատում են անում։ Ասում են, այս պահին ընդեր մենք դիմադրություն չունենք։ Որ հատվածից ուզեն առաջ գան, հանգիստ գալու են։ Հիմա Նիկոլին էլ ասում է, լսի, քեզ համար էլ է, չէ՞, պարզ, որ դու չես կարող մեզ դիմադրություն ցույց տաս։ Դե հիմա այս տեղը որ կռիվ չանենք, համ մենք զոհ տանք, համ դու զոհ տաս, սուսը փուս էս ամեն ինչը դու պրծի։ Տավուշը ոնց տվեց։ 2020 թվին Տավուշի մի դիրքի համար անվախ դիրք էր կոչվում։ 10 օրից ավել մարտական գործողություններ են, ինտենսիվ մարտեր են եղել։ 4 զոհ մենք ենք ունեցել, 11 զոհ Ադրբեջանն ա ունեցել, այդ թվում իրանց երկրորդ բանակային կորպուսի շտաբի պետի տեղակալը գեներալ-մայորի զինվորական կոչումով։ Այդքան զոհ տվել են մի դիրքի համար, ամբողջ այդ ռեգիոնի պաշտպանական բնագծերը քանդեց, տարածքները ականազերծեց, հանձնեց թշնամուն։ 4 գյուղ իր հարակից տարածքներով։ Ասում է, տենում եք ինչ խաղաղություն եմ հաստատել։ Հիմա գալիս ենք այս Դուշանբեի խայտառակությանը։ Հələ մի հատ հարց ասա, ինքը Դուշանբե որտեղից է գնացել։ Բրյուսելից։ Այո։ Բրյուսել են չէր գնացել։ Անկապ։ Ես այսօր մի հատ հաշվարկ եմ արել, թե նա 2025 թվականին քանի արտասահմանյան այցելություն է։ Գիտեք քանի հատ։ Հոկտեմբեր ամիսն է, չէ՞, 10-րդ ամսվա կեսն է։ Նիկոլ Փաշինյանը այս տարվա ընթացքում ունեցել է 23 արտասահմանյան այցելություն։ Տարվա աշխատանքային օրերի 23%-ը ինքը անցկացրել է կամ արտերկրում, կամ հանգստի մեջ։ Պատկերացնում եք։ Չի, այս մարդը Հայաստան չի մնում։ Որտից կանչում են, եթում է։ Ասենք, օրինակ, այդ ԱՊՀ գագաթաժողովի ղեկավարներից ո՞ր մեկն էր գտնվում Բրյուսելում։ Ոչ մեկը, չէ՞։ Ասենք, Ուզբեկստանի նախագահը չի գնում, Ղազախստանը չի գնում։ Որովհետև ամեն պետություն իր քաղաքական ուղղվածություն ունի, բայց նրանք ընդամենը մի քանի օր առաջ, հոկտեմբերի 7-ին, Ադրբեջանում այդ նույն երկրների մեծ մասը Գաբալայում մասնակցում էին թուրքական պետությունների համաժողովին, գագաթաժողովին, որին ի դեպ մասնակցում էր նաև Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը։ Հունգարիայի վարչապետն էլ այն վարչապետն է, որը որ Եվրոպական միությունում ի միության լիարժեք անդամ է, արգելափակում է Հայաստանի վերաբերող ցանկացած որոշման ընդունում։ 2023 թվականի ապրիլի 6-ից, ապրիլի 4-ից համաձայնագիր կնքեց, չէ՞, Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում Ուրսուլա ֆոն դեր Լայենի, այն ժամանակվա պետքարտուղար Բլինքենի հետ։ Բլինքենն ասաց՝ Հայաստանին մենք կտրամադրենք 75 միլիոն դոլարի լրացուցիչ օգնություն, USAID-ով պիտի տային։ Մի տարի հետո Թրամփը ընտրվավ, USAID-ին փակին, այդ օգնությունները մի կոպեկ Հայաստանին չի եկել, մի կոպեկ։ Եվրոպական միությունն էլ ասաց՝ մի հատ վրան կտանք, վրան 10 միլիոն դոլար արժողությամբ դաշտային հոսպիտալ պիտի լիներ իր բժշկական սարքավորումներով։ Ընդամենը գինը 10 միլիոն դոլար։ Դրին քվեարկության, Հունգարիան դեմ քվեարկեց։ Ասաց՝ պիտի հավասար էլի օգնությունը Հայաստանին եւ Ադրբեջանին։ Եթե Հայաստանին վրա 10 միլիոն փող եք տալի, Ադրբեջանին է պիտի տալ։ Հունգարները թուրք են, իսկական թուրքերը հունգարներն են։ Օրբանը, ներողություն եմ խնդրում արտահայտությանս համար, աշխարհի ամենամեծագույն բոզի տղեն է, որ այն մարդասպանին հանձնեց, Ռուսաստան ինքը լրիվ Էրդողանի հրահանգներն է կատարում, այն որ իբրև թե Ռուսաստանի հետ կապված որոշ սանկցիաների դեմ է, այդ որպեսզի Ռուսաստանին էլի պահեն այն բանի մեջ, որ ախպեր, դու մեր թուրքալեզու ժողովուրդների պահանջները կատարի, Հայաստանի վերացմանը դու էլ նպաստի, մենք քո համար ստեղ մի երկու բան կանենք, այնպես որ այդ Օրբանը, ասում եմ, աշխարհի ամենամեծագույն անբարոյականի զավակն է։ Հիմա նայեք, ինքը գնացել էր Բրյուսել, կասկածել է, անիմաստ, նորից եմ ասում, ոչ մի պայմանավորվածություն չի եղել, ոչ մի կարևոր գործ չի։ Գնացել, ասում է, եկել է, ելույթ է ունեցել, ասում է, բան է, ելույթի թեման խաղաղության խաչմերուկ։ Այդ բուկլետը տպած, տանում են, բաժանում են։ Ուզում են ապացուցել, իրանք հասկանան։ Հիմա որոշները ասել են, որ տղա ջան, դու մեղրին տվել ես այլևս։ Լսի, հիմա որովհետև սկսել է հասկանալ։ Հիմա ասենք թե քանի տարի, արդեն 2 տարուց ավել, ասում է խաղաղության խաչմերուկ, ու հələ մի կետից, մի սահման չի բացվել, մի մարդ չի գնացել, մի մարդ չի եկել, չէ, ու չի էլ գնալու։ Ինչքան էլ ուզում ես դու այդ բուկլետը տանես բաժան, այդ բուկլետը բաժանելուց, այդ քո ապուշ-ապուշ ելույթներ ունենալուց, խո սահման չի բացվում։ Սահման բացվելուց դու պիտի ունենաս կոնկրետ պայմանավորվածություն, չէ։ Հիմա Եվրոպայից ելել ես, Բրյուսելից գնացել ես Դուշանբե։ Դուշանբե ինչ ես գնացել։ ԱՊՀ երկրների գագաթաժողովի։ Մի ԱՊՀ անդամ երկիր Հայաստանն է, մի ԱՊՀ անդամ երկիր Ադրբեջանն է, հավասար կարգավիճակով։ Այս ԱՊՀ-ն ստեղծվել է իր ասած Ալմաթայի հռչակագրով, որ այսինքն ավելի շուտ է ստեղծվել։ Հայաստանն ու Ադրբեջանը միաժամանակ անդամակցել են։ Այդ եղել է 91 Ադրբեջանը 3 տարի հետո։ Չէ, ինքը վավերացրել է։ Ստորագրել է, բայց 91-ի միաժամանակ ստորագրել է։ Չի վավերացրել, չի մտել, բան, բայց գրեթե միաժամանակ։ Հիմա էլ վավերացված չի։ Այո, կանոնադրությունն է վավերացրել։ Բանը, այս Ալմաթան չի արել։ Հիմա գրեթե հիմա փաստացի նույն կազմակերպության անդամ են, չէ՞։ Այդ ժամանակաշրջանից ԱՊՀ երկրների միջև արդեն կնքվել են, ստորագրվել են, բազմաթիվ հիմա էլ, չէ, նոր համաձայնագրեր են ստորագրվում, կնքվում, բերում են, վավերացնում են։ Այս 30 տարի է դա արվում է։ Ու այդ գոյություն ունեցող համաձայնագրերով հիմիկվա Հայաստանի քաղաքացիները Ադրբեջան գնալուց վիզայի կարիք չունեն, որովհետև ԱՊՀ երկրները իրանց քաղաքացիներին ազատել են մուտքի արտոնագրից։ Ազատ բեռնափոխադրումներ պիտի լինի, գոյություն ունեցողով է, չեմ ասում նոր համաձայնագիր կնքեն։ Այսինքն, եթե ինքն ասում է, չէ, Հայաստանը եւ Ադրբեջանը հարաբերություններ են հաստատում ինքնիշխանության, տարածքային հարգել։ Եթե դու դա հարգում ես ինքնիշխանությունդ, արդեն այդ համաձայնագրերը կա։ Հետևաբար որևէ Թրամփի ուղի, Մելանի ուղի, չգիտեմ, որևէ ուղի լրացուցիչ սահմանելու կարիք չկա։ Ուրեմն հիմա, եթե Հայաստանն ու Ադրբեջանը դիվանագիտական հարաբերություններ են հաստատում, նորմալ հարաբերություններ են, որպես ԱՊՀ անդամ երկրներ, նշանակում է, գիտես ինչ պիտի լինի։ Ես ու դու այսօր նստենք ավտոն, էտանք Հակարի կամուրջ, մեր անձնագրերը ցույց տանք Ադրբեջանի սահմանապահ ծառայությանը, քանի որ իրանք արդեն դեռ նստած են։ Մտնենք էտանք հասնենք Ստեփանակերտ։ Մենք ասենք հիմա Ռուսաստան ոնց են գնում։ Հա նստում ենք ավտոն, Վրաստանի տարածք անցնում ենք, չէ՞։ Էտում ենք ռուս սահմանապահը մերը, որտեղ ԱՊՀ ենք, չէ՞։ Ինչի համար է, որտեղ ԱՊՀ ենք, չէ՞։ Նույն երկրներն է։ Ռուս սահմանապահը մեր անձնագրում պեչատ է խփում, որ մենք մտանք Ռուսաստան, էդ մենք Կրասնոդար, Կրասնոդար էդ մենք ինչ ենք տուն ենք առնում, ապրում ենք, չէ՞։ Տուն ենք, հայերը որ էդ մեն ինչ են անում։ Տուն են առնում, տուն են վարձում, լավաշ ցեխ են դնում, ապրում են, եղել գնում են դպրոց, չէ՞։ Այսինքն հիմիկվա ԱՊՀ-ի կարգավորումներով Արցախահայություն վաղ պիտի գա Ստեփանակերտ։ Կարա՞ է դա։ Երբեք։ Դե որովհետև չկա, չէ, այսինքն քո ինքնիշխանությունը ինքը չի հարգում։ Բայց եթե չի հարգում, սահման չէ, ոնց որ դուք եք արդարացիորեն ասում։ Այսքան Ալիևը ելույթ ա ունեցել օգոստոսի 8-ի հայտարարությունները ստորագրելուց հետո Մակում ա դրանից հետո ելույթ ունեցել, միջազգային տարբեր համաժողովներում, այդ իրա թուրքական պետությունների համաժողովում բանաձև են ընդունել։ Այդ բանաձև ընդունողների մեջ են Ղազախստանը, Ուզբեկստանը, Թուրքմենստանը, ԱՊՀ անդամ երկրներ, որոնք ասում են Զանգեզուրի միջանցքը կարևոր նշանակություն ունի, այդպես բան Թուրքալեզու ժողովուրդների համար։ Բայց եթե դու ԱՊՀ երկիր ես, ԱՊՀ-ում դեսպան ունես առանձին, այդ անդամ երկրներում առանձին դեսպաններ ունես, դրանք ո՞նց են թույլ տալի, որ այդ բանաձևում Զանգեզուրի միջանցք, դու ասում ես Զանգեզուրի միջանցք եզրույթ հետ մի օգտագործի, չէ՞։ Բայց եթե այդ երկրի ղեկավարը ստորագրել է մի բանաձև, որը օգտագործել է այդ եզրույթը։ Հիմա Ղազախստանում Հայաստանի դեսպանը հանդիպում խնդրել է Ղազախստանի արտգործնախարարությունից, ասի, պարոն նախագահը բանում Ադրբեջան։ Ա չէ, որ իրանց մոտ ձևական ինչ դեսպան, ինչ մեսպան, այդ դեսպանին ով է քաքի տեղ դնում։ Հիմա առաջարկում եմ, ժողովուրդ ջան, ռուսերեն լեզվով է, մի քիչ երկար է, բայց լսեք։ Ես ուղղակի խնդրում եմ ձեզ, լսեք, որովհետև այն ինչ որ ցուցադրելու ենք, իմ ասածից չի տարբերվում, էլի աղերսում է, փորձում է համոզել, որ դա միջանցք չի, փորձում է համոզել, որ խաղաղություն, սկսում է գովել Տրամպին, Տրամպի մորը, Տրամպի հորը, Տրամպի կնիկներին եւ այլը, հետո անցնում է, չգիտեմ, Ալիևին, սկսում է քնքուշ խոսքեր ասել Ալիևի հասցեին, ինչքան խելոք, ինչքան եւ այլ եւ այլը, վերջում Ալիևը դնում է ասպես, էս ինչ է ասում։ Իմաստը մեծ իմաստով դա է։ Բայց պիտի լսենք սկզբից Նիկոլին, հետո կվերադառնանք տաղավար մի երկու րոպե քննարկենք ու կվերադառնանք Ալիևին։ Թե Ալիևը ոնց է կերցնում, ուրեմն Նիկոլ Փաշինյանին, այսպես կոչված։ Դե լավ, հիմա խնդրում եմ, Հայկ ջան, Նիկոլի ելույթը, այսպես կոչված, Դուշանբեում։ Уважаемые главы делегаций, рад приветствовать вас на очередном заседании Совета глав государств СНГ. Прежде всего хочу искренне поблагодарить наших таджикских друзей и лично многоуважаемого президента Рахмона за радушный прием и организацию сегодняшнего саммита на высоком уровне. Хочу также отдельно выразить признательность таджикской стороне за успешную реализацию председательства в Содружестве в текущем году. Уважаемые коллеги, с удовлетворением хочу констатировать, что после многолетнего конфликта между Арменией и Азербайджаном установлен мир. И ключевым базисным документом в этом процессе явился основополагающий документ СНГ Алматинская декларация 1991 года. По итогам мирного саммита, который прошел 8 августа текущего года в Вашингтоне по инициативе президента Трампа, мной и президентом Алиевым была принята декларация, в которой зафиксировано, что Армения и Азербайджан признают необходимость придерживаться не связанному с конфликтом прошлого курса к светлому будущему в соответствии с Уставом Организации Объединенных Наций и Алматинской декларацией 1991 года. Приведу цитату из Вашингтонской декларации. После конфликта, причинившего огромные человеческие страдания, созданы условия, чтобы наши народы наконец вступили на путь добрососедских отношений, основанных на нерушимости международных границ и недопустимости применения силы для захвата территорий. Это реальность, которая не подлежит и никогда не должна подвергаться пересмотру, открывает путь к закрытию страницы вражды между нашими народами. Мы решительно отвергаем и исключаем любые попытки мести сейчас и в будущем. Конец цитаты. В той же декларации мы, лидеры Армении и Азербайджана, в целях содействия миру, стабильности и процветанию в регионе и по соседству, подтвердили важность открытия транспортных коммуникаций между двумя странами для внутригосударственных, двусторонних и международных перевозок на основе уважения суверенитета, территориальной целостности и юрисдикции государств. Эти усилия должны включать беспрепятственное транспортное сообщение между основной частью Азербайджанской Республики и ее Нахчыванской автономной республикой через территорию Республики Армения с взаимными преимуществами для международных и внутригосударственных перевозок для Республики Армения. Также было зафиксировано, что Республика Армения будет работать с Соединенными Штатами Америки и взаимосогласованными третьими сторонами над выработкой рамок транспортного проекта «Дорога Трампа во имя международного мира и процветания» или «Трип-Рут» на территории Республики Армения. Проект Trip Road предоставляет Армении возможность иметь железнодорожную и иные транспортные коммуникации с государством-участником СНГ Азербайджаном и с другими государствами-участниками СНГ. Это существенное изменение и обстоятельства, которые, несомненно, поспособствуют укреплению экономических связей в рамках СНГ и повышению эффективности организации. Проект Trip Road также открывает новые экспортные и импортные возможности для стран СНГ. Уважаемые коллеги, до Вашингтонского саммита ЕВШО в марте месяце текущего года Армения и Азербайджан сумели согласовать проект соглашения об установлении мира и межгосударственных отношений и с таким позитивным исходом завершить переговоры по проекту. В этом документе также есть ссылка на Алматинскую декларацию 1991 года. В этом контексте стороны подтвердили свое понимание того, что границы между республиками бывшего СССР стали международными границами соответствующих независимых государств. Соответственно, Армения и Азербайджан признают и уважают суверенитет, территориальную целостность, неприкосновенность международных границ и политическую независимость друг друга. Это означает, что обе страны признают, что территория Республики Армения идентична территории Армянской Советской Социалистической Республики и территория Азербайджанской Республики идентична территории Азербайджанской Советской Социалистической Республики, а границы, включающие эти территории, неприкосновенны. Соглашение об установлении мира и межгосударственных отношений между Арменией и Азербайджаном в Белом доме было парафировано министрами иностранных дел двух стран в присутствии президента США, президента Азербайджана и меня. Я надеюсь и убежден, что в ближайшем будущем мы подпишем и ратифицируем и это соглашение тоже. Примечательно, что в 2024 году Армения и Азербайджан успели подписать и ратифицировать свой исторический первый двусторонний документ. Речь идет о положении о совместной деятельности комиссий двух стран по делимитации границы, которое было подписано вице-премьерами двух стран и ратифицировано и в Армении, и в Азербайджане, получив высшую юридическую силу. В этом положении тоже основополагающий документ сотрудничества Алматинская декларация 1991 года закреплена в качестве базового принципа для делимитации межгосударственной границы между двумя странами. На основе этого принципа в 2024 году был делимитирован около 12-километровый участок государственной границы между нашими странами. Уважаемые коллеги, рад возможности информировать вас обо всем этом, несмотря на то, что установившийся мир не означает, что вопросы повестки дня Армения, Азербайджан исчерпаны. Нам еще предстоит наладить взаимную торговлю, экономические, политические, культурные связи, решать гуманитарные вопросы. И это непростая задача, учитывая историю многолетней вражды. Но установленный мир дает нам уверенность в том, что вопросы постепенно будут решены. По случаю установления мира хочу поздравить не только Армению и Азербайджан, но и все государства-участники СНГ, поскольку знаю, что вы все очень желали, чтобы это случилось, и это случилось. Мир теперь реальность, и я с этим событием поздравляю всех нас и выражаю признательность коллегам по СНГ за оказанную поддержку в течение всего этого времени. Благодарю за внимание. Հիմա տեսեք, այս ապուշը ասում է բաներ, որ իրար, ասում է Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջացումը։ Ստե որ ասես ստի, Ադրբեջանը երբ է ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Չի ճանաչել ու չի էլ ճանաչում, իր համար Հայաստան գոյություն չունի։ Եվ այս տխմարը այնտեղ կրկնում է նույն բանը, որ գրված է այդ փաստաթղթի մեջ, նորից եմ կարդում, այդ մասը ես մի 100 անգամ կարդացել եմ եւ ուզում եմ, որ մեր ժողովուրդը ուշադրություն դառնա։ Վերահաստատում է, որ մարդկային անասելի տառապանքներ պատճառած հակամարտությունից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար ստեղծվել են բարիդրացիական հարաբերություններ սկսելու պայմաններ, հիմնված միջազգային սահմանների անքակտելիության եւ տարածքներ ձեռք բերելու նպատակով ուժի կիրառման անթույլատրելիության սկզբունքների վրա։ Հիմա քանի որ Մեղրիում պետք չէր որ Ադրբեջանը ուժ կիրառեր, Ադրբեջանը ասեց, մեր ոչխարը հանձնեց այդ տարածքը, Մեղրին հանձնեց։ Հիմա ամեն կերպ սաղին ուզում է ֆրցնի, սաղին ուզում է էշի տեղ դնի, որ իբրև թե ես Մեղրին չեմ տվել։ Նորից եմ կրկնում, Մեղրին հանձնվել է Վաշինգտոնյան փաստաթղթով։ Մնում է մի ստեղծեն պայմաններ, էլ ինչ-որ ձևով անպայման այդ պայմանները կստեղծեն, որ Մեղրիի ժողովուրդը այնտեղից փախչի։ Ու փախչելու է որ Մեղրիի ժողովուրդը։ Այնտեղ կճարեն մի հատ մարզպետ, կասեն, ահա, այս մարզպետը մի բան կանի, ժողովրդի կյանքը փրկեք, ասեք, Նիկոլը կասի, մենք հանուն Մեղրիի չենք գնա պատերազմի, նոր զոհեր չենք ուզում տանք, հետո էլ կասեն, դե մարզպետը մեղավոր էր, որ ժողովրդին ոտի չանեց, որ պատերազմի, ոնց որ հիմա արցախցիներին մեղադրում։ Նիկոլը հանձնում է Հայաստանը արդեն մաս-մաս ժողովուրդ։ Խնդրեմ, պարոն Ղազարյան, դուք էլ այս թեմայի մասին ասեք այդ ելույթի հետ կապված եւ անցնենք Ալիևի ելույթին։ Նախ ամբողջությամբ կիսում եմ ձեր տեսակետը, որ ասում է համաձայնագիրը, համաձայնությունա ձեռք բերվել, որ Հայաստանի Հանրապետության հիմիկվա սահմանները դա հայկական սովետական հանրապետության սահմաններն են, Ադրբեջանի Հանրապետության սահմանները Ադրբեջանի սովետական հանրապետության սահմաններ են, չէ՞։ Ո՞վ ասում որ դες բան կա։ Ինքը նոր նետ է ասում, անցած տարվա օգոստոսից ասում է, որ Ադրբեջանի հիմիկվա հանրապետությունը հանդիսանում է 18-ից 20 թվի Ադրբեջանի իրավահաջորդը։ 18-ից 20 թվի Ադրբեջաններ ազգերի լիգային մի հատ քարտեզ է ուղարկել, այդ ոչ համաձայնագիր կա, ոչ ուղարկի քարտեզ, ոնց որ էսի փոկես ուղարկես մի տեղ։ Այս սրանով ասեն գրես Ղարաբաղ մեջն է, ուղարկես ասես դրա մերը, հա, դες ոչ ելում, չէ՞։ Ասում է, տես քարտեզ է ուղարկել, որով Հայաստանի սա տարածքը Ադրբեջանը։ Այդ ինքն է ասում։ Բայց ոնց եղավ որ դու ըսկի չես ճանաչում Հայաստանի հիմիկվա սահմանները որպես հայկական ՍՍ։ Իրավաբանորեն Հայաստանի հիմիկվա հանրապետությունը հայկական ՍՍ-ի իրավահաջորդ չի հանդիսանում։ Ադրբեջանի հանրապետությունը ոչ միայն ադրբեջանական սովետական հանրապետության իրավահաջորդ չի, այլ իրանց անկախության սահմանադրական ակտում ադրբեջանական սովետական հանրապետությունը ճանաչվել է որպես ապօրինի կազմավորում։ Այսինքն իրենք ադրբեջանական սովետական հանրապետության ոչ միայն իրավահաջորդություն չեն ընդունում, այլև ասում են, որ այն ինչ որ եղել է ապօրինի է եղել։ Բայց ինչի են դրա մասին խոսում, որովհետև ասում է, դու ասեցիր, որ ադրբեջանական ՍՍՀ է, չէ՞։ Ադրբեջանական ՍՍՀ-ին Տավուշի 3 անկլավները պատկանել է, պատկանել է, Տիգրանաշենը պատկանել է որպես անկլավ Ադրբեջանին։ Դե հələ մա դրանք դու ասիր, չէ՞։ Հիմա տեսեք, մերը ոնց էր աղերսում, բանի ամորձիների հետ խաղում Ալիևի, հետույքը պաչում, աղաչում, որ եւ այլը եւ այլը, որ Ալիևն էլ իր խոսքում մի հատ գոնե մի ձևով այդ խաղաղության մասին, մի ձևով այդ տարածքների անխախտելիության մասին ինչ որ մի բան ասի։ Բայց լսենք, իմիջիալոց այս լկտիությունը, Տաջիկստանի նախագահը իրան դիմում է անուն հայրանունով կամ ազգանունով։ Ինքը իբրև թե մտերմություն անունով է դիմում։ Հիմա տեսեք վերջում, չէ, շփոթվում է, ուղղակի հայրանունը չի հիշում որ ասի, որովհետև պաշտոնական խոսքի մեջ ինքը իրավունք չունի միայն անունով դիմելու։ Դե հիմա մերը բանը, չէ, ասեցինք ինչ կենդանի է։ Հիմա լսեք, Իսկ դե երբ որ ափսոս այդ մասը չգիտեմ Հայկը թողել է թե չէ, երբ որ վերջացնում է Ալիևը իր խոսքը, արդեն Տաջիկստանի նախագահը նրան շատ մեծ շնորհակալություն է հայտնում որպես Իլհամ Հեյդար Օղլի, իրանց արդեն բանով, ոչ թե ոնց որ ընդունված է աշխարհում, ասելով, որ այս Հեյդար Օղլու տղեր մեր համար միլիոն է, դու այդ ծաղրածու տականք, դու ոչ մեկին պետք չես, բացի որ հիմա հայրենիքդ հանձնես թուրքերին ու գնաս որպես անասուն որևէ արոտավայր արածելու։ Հիմա լսենք Ալիևին։ Как стремительно развивается столица страны, строятся новые здания. Все это нас очень радует, как друзей. Поздравляю с успехами в градостроительстве и рад тому, что Душанбе хорошеет из года в год. Также сегодня хотел бы отметить поступательное развитие двусторонних отношений между Таджикистаном и Азербайджаном. Они основаны на братстве, дружбе, взаимной поддержке и имеют большой потенциал развития. На сегодняшнем заседании хотел бы затронуть вопросы укрепления сотрудничества в гуманитарной сфере. Выражаю благодарность главам государств СНГ за поддержку кандидатуры города Лачин Восточно-Зангезурского региона Азербайджана в качестве культурной столицы СНГ в этом году. В июне этого года в Лачине состоялась церемония открытия Года культурной столицы СНГ, в ходе которой была представлена информация об истории, культурном наследии этой древней азербайджанской земли. Гости мероприятия воочию убедились в стремительном возрождении Лачина после освобождения от 30-летней оккупации Арменией. Полностью разрушенный город за несколько лет превратился в один из самых красивых и удобных для жизни городов. Еще одним важным событием в жизни Содружества стали третьи игры СНГ, состоявшиеся с 28 сентября по 8 октября этого года в Азербайджане. Центром проведения игр стал древний город Гянджа, родина великого азербайджанского поэта и мыслителя XII века Низами Гянджави. Помимо Гянджи еще 6 азербайджанских городов – Габала, Гёйгёль, Евлах, Мингечевир, Ханкенди, Шеки – приняли более 1600 спортсменов из 13 стран, как членов СНГ, так и стран-гостей. Такого рода мероприятия укрепляют дружбу и сотрудничество на пространстве СНГ и за его пределами, способствуют укреплению отношений, основанных на равноправии, учете взаимных интересов и взаимном уважении. Благодарю за внимание. Спасибо. Ահա խնդրեմ, շատ կարճ, լակոնիկ, դուք այդտեղ լսեցիք Տրամպի ուղի, դուք այդտեղ լսեցիք Հայաստան, դուք այդտեղ լսեցիք խաղաղություն, լսեցի։ Կարճ, իրան երկու նպատակ էր պետք, գնա հանրայնորեն, որպեսզի Պուտինը ներողություն խնդրի ինքնաթիռի համար, Պուտինը դա արեց, ներողություն խնդրեց Ալիևից, դա արավ հրապարակավ, ինքնաթիռի կործանման իրանց մեղքը ընդունելով, բոլոր հարցերը լուծեց, ասեց, որ Մեղրին էլ մեկ է տվել է, ստեղ էլ չխառնվեք դուք, այդ հարցերն ապահովեց, մի հատ էլ մի րոպեանոց Տաջիկստանի նախագահին շնորհակալություն հայտնեց լավ ընդունելության համար։ Մեր ոչխարը էլ Ալմաթի հռչակագիր, էլ խաղաղության խաչմերուկ, եւ շատ պարզ ասեց, որ Հայաստանը օկուպացրել էր Ադրբեջանի տարածքը։ Էս հիմա հələ օկուպացիայի հետևանքները հետո կիմանանք, որտեղ մեր ոչխարը դե թող թռներ երեսին։ Այ տխմար։ Փաստե ամբիոնից մեկ-մեկ վեր ես թռնում, բաներ ես ասում։ Հա, պատասխանեիր։ Օլուխ։ Սա է, ամբողջ, հիմա թող Պետրոսը սա ցույց տա, Նիկոլի ելույթներ ցույց տա հանրայինով, կազմակերպի քննարկում։ Նա խոսաց իր երկրի, Հայաստանի օկուպացիայի, արևելյան Զանգեզուրի եւ այդ կարգի թեմաների մասին։ Ինչի մասին խոսաց մեր Օլուխը։ Աղերսում է զորով 91 թվականի Ալմատի հռչակագիր, որտեղ ոչ մի սահման հստակեցված չի, որտեղ դե խորհրդային միությունից պետություններ կան, որ չեն էլ մասնակցել, պետություններ կան, հետո դուրս են եկել թքած ունենան այդ ուրեմն Ալմատի հռչակագրի վրա։ Մեր ոչխարը կպած Ալմատիով, Ալմատիով էդի Ադրբեջան է։ Հիմա ինչով է Մեղրին Ադրբեջան, արա։ Հիմա ինչ ես ասելու։ Ասելու ես դե Լենգվարդ Քոչարյանը տվել էր, ինձ Ալիևը մի հատ փաստաթուղթ ցույց տվեց, ես էլ լեզուս մտավ քամակս, դրա համար էլ որոշեցի, որ բանը տալիս եմ։ Այս է ելնում երկրի ղեկավարի խոսքը, շատ կարճ, հստակ ասեց, արա այդ ոչխարը ինչ ասում է, իրականության հետ ոչ մի կապ չունի։ Ու ինքը Տրամպին ՍՆԳ-ի հավաքում չգոված, չնայած Տրամպը իրան նվիրեց Մեղրին։ Բայց ինքը Տրամպի անուն չտվեց։ Այ ոչխար գնացել Պուտինի մոտ, Տրամպին ես գովում, պարսիկներին ու ռուսներին արհամարհելով ասում ես հարավային բանը, շրջանը տվել եմ թուրքերին։ Դու հասկանում ես այ ոչխար ինչ ես անում, արա։ Պետրոսն էլ հիմա պիտի ասեն, վայ, արա, այս ինչ հանճարեղ ելույթ էր, այն մյուսները, Ալյոնկա, Մալյոնկաները, Վալյոնկա, Ռուբինյանները, Ցալյոնկա, Մոլդիները, չեք ամաչում դուք, արա։ Այս մարդկանց, այս ժողովրդին, այս ազգին այս շիտեղ եք դրել։ Եվ եթե ազգը համաձայն է այդ գաղափարի հետ, պարոն Ղազարյան, մենք ինչ կարող ենք անել։ Խնդրեմ, օկուպանտ ասեց, արևելյան Զանգեզուրը ասեց, այսինքն արևմտյան Զանգեզուրն էլ այն Զանգեզուրն է, որը պիտի շուտով դառնա իրանցը։ Լավ, ինչ է պետք, որ մեր հասարակությունը Նայեք, սա ինչ է ասում։ 35 տարի հայկական օկուպացիա, Հայաստանի օկուպացիա։ Այսինքն, եթե ինքը հիմա իր խոսքում օգտագործում է Հայաստանի, ոչ թե ասում է, որ կոնֆլիկտի հետևանքով այդ տարածքների նկատմամբ մեր վերահսկողությունը կորցրել ենք, ոչ թե այդպես բաներ է ասում, այլ ասում է Հայաստանի կողմից Ադրբեջանի օկուպացիա։ Ու եթե Հայաստանի ղեկավարը այնտեղ նստած համաձայն է դրա հետ, նշանակում է ինքը ընդունում է, որ օկուպացիա է, բա որ օկուպացիա է ելնում, հետո ինչ պիտի լինի։ Մարդ հայտարարեց, ինչ իրավունք ուներ հայկական զինվորը գնար ծառայեր Ադրբեջանի տարածքում։ Այսինքն հələ գալու է Ինքն այդ գաղափարը ռազմական հանցագործություն, դրա հետևանքներ, փոխհատուցումներ, որովհետև դու այդ ամեն ինչին համաձայն ես, ճիշտ է։ Լաչին, որպես ԱՊՀ մշակութային մայրաքաղաք, հին ադրբեջանական քաղաք, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ մինչև հələ այս տարվա նոյեմբերի 9-ը Լաչինը միջանցք է։ Չէ, եւս 5 տարի միջանցք է։ Պայմանագրի մեջ հստակ գրված է հետեւյալը։ Չէ։ Եթե 5 տարին լրանալուց 6 հետո ավտոմատ երկարում է։ Քանի որ ոչ մեկը չի դիմե դա լուծարելու, ինքը ավտոմատ արդեն երկարացել է։ Այո, չէ։ Հələ նոյեմբերի 9-ն էլ չկա, չէ։ Միջանցք է։ Բայց այդ ընթացքում արդեն նա ասում է ԱՊՀ մշակութային մայրաքաղաք միջոցառումներ, բան, ձեզնից շնորհակալ ենք, բան։ Խանքենդի, էդի կարծեմ Ստեփանակերտն է։ Ու ինքը ասում է, ոչ մեկ չի ասում իրան, Խանքենդի չի, Ստեփանակերտը, դրա բնակիչները Հայաստանի փողոցներում փախստական են, որովհետև դու դրանց նկատմամբ ուժ ես կիրառել։ Մեր ԱՊՀ-ի կարգավորումները դա չի նախատեսում, ԱՊՀ-ն համագործակցող երկրներ են, նրանք իրանց քաղաքացիներին չպիտի տենց անեին, տենց ասող չկա։ Եվ մյուս կարևոր եզրույթ էդի չասիկ։ Արևելյան Զանգեզուր։ Ասեցի։ Ասեցիք։ Արևելյան Զանգեզուր, բայց եթե արևելյանը կա, նշանակում է արևմտյանը կա, չէ՞։ Բայց եթե արևելյան Զանգեզուրը հիմա այդ շրջաններն են, Ջեբրայել, Մեբրայել եւ այլն, բա արևմտյանը ոնց որ դառնում է Սյունիք Վայոց ձոր։ Բայց էլ է, չէ՞, ասի, արևմտյան Ադրբեջանը պիտի ներառի նաև արևմտյան Զանգեզուրի շրջանը, չէ՞։ Ասենք, արևելյան Զանգեզուր եզրույթ Ադրբեջանի պատմության մեջ գոյություն չի ունեցել, նոր է սահմանում, չէ՞ ինքը։ Անում է ու ասում է արդեն դա դառնում է միջազգային տերմին։ Այո։ ՍՆԳ-ի Նիկոլի ներկայությամբ։ Այդ է, քո ներկայությամբ։ Ու դու չես ասում, գիտես ինչ, Զանգեզուրը նախ ինքը որպես եզրույթ, դա հայկական եզրույթ է։ Մենք կոմբինատ ունենք, որը կոչվում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, թիվ 1 հարկ վճարող ընկերությունն է Հայաստանում։ Ինչ Զանգեզուր։ Բա ՄԱԿ-ի ամբիոնից դու ելել էիր, Ալիևը խոսել գնացել էր, իրա խոսալուց մի շաբաթ հետո գնացել էիր դատարկ դալիճում, ծղրտում էիր, ասում էիր, թող Ալիևը բացատրություններ տա։ ՍՆԳ-ում տվեց, ասեց, որ օկուպանտ ես դու։ Թող Ալիևը բացատրություններ տա այդ իր ասած Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ։ Հենա արդեն Ալիևը այն վաղ տնդե չէր, որ քեզ բացատրություն, ըստ նույն սեղանի շուրջ նստած եք։ Ասել եմ այդ բացատրություններ տու։ Կամ ձեր ասածը, դու գնացել ես, ասենք, Դուշանբեում, Վաշինգտոնում ստորագրված փաստաթուղթ ես գովում, հենե փաստաթուղթ, որը որ ոչ մի տեղ ես։ Միջալից Տրամպը ինչ ելավ, Նոբելյան ստացավ։ Չի ստացել։ Էլ չի կարա ստանալ։ Չէ, որ դու ստանա, դա խո մրցանակետի բան չի, խաղաղության խաչմերուկի բուկլետ չի, որ Նազելի Բաղդասարյան սաղին բաժանի։ Բա Վենեսուելայի ընդդիմության առաջնորդին։ Մադուրոյի բանի ընդդիմության։ Այն ոնց էր կոչվում դա։ Չեմ, այդ կնոջ անունը չգիտեմ ոնց է կոչվում։ Վենեսուելայի թե Բոլիվիայի։ Չէ, չէ, Վենեսուելա։ Հա։ Այսինքն Տրամպը հաստատ, դե ասենք Ալիևի ու Փաշինյանի հետ գործ բռնած մարդը հազիվ էլ Դե գոնե դու լավ էիր ասում, եթե գոնե խաղաղության մրցանակը չեն տվել, գոնե Մեղրին հետ տան։ Գոնե ջղայնանա Մեղրին հետ տան։ Մեղրին տվեց, որ այնի մրցանակ ստանա, եթե այնի մրցանակ չստանում, գոնե չեղարկեն, ասեն մեր Մեղրին հետ տվեք։ Ինչ կա գոնե էդի մնա։ Իմիջիայլոց մի բան էլ ասեմ ձեզ, շատ քիչ են խոսում Հայաստանում, չգիտեմ դուք ձեր եթերներում դրան անդրադառնում եք, թե չէ։ Սեպտեմբերի 29-ից մինչև հոկտեմբերի 11-ը Հայաստանում է գտնվում ամերիկյան պատվիրակություն սահմանային և մաքսային ծառայության աշխատակիցների։ Կարծում եք, որ այդքան երկար ժամանակով այդ պատվիրակությունը Հայաստան ինչի՞ է եկել։ Մտածում եք, որ տուրիստ են եկել, եկել են տենան Մեղրիում կառելուկ հասել է, թե չէ։ Ես կարծում եմ, որ իրանք շատ ավելի լուրջ բանի համար են եկել։ Իրանք արդեն եկել են ամերիկյան ռազմաբազան Մեղրիում տեղակայելու և այդ միջանցքը Ադրբեջանի ապահովությամբ իրականացնելու գործը կազմակերպելու համար։ Մաքսային և սահմանային ծառայության աշխատողներ։ Այսինքն ադրբեջանցիները ոնց պիտի գան, ոնց պիտի գնան, որ այնտեղ հայերը երես չտենան, որ այդ գործը կազմակերպեն Ամերիկա։ Այսինքն իրանց առաջնային խումբ եկել է, որ կազմակերպի ամերիկյան մաքսային և սահմանային ծառայության աշխատանքները Մեղրիում։ Դրանից մի քանի օր առաջ, այդ իրանց այցելությունից, Շահին Մուստաֆաև և Մեհեր Գրիգորյանը հանդիպել են։ Պաշտոնական հաղորդագրության մեջ ասում են, հանդիպումը տեղի է ունեցել Հայաստանի և Ադրբեջանի տարածքներում։ Լրագրողները հարցնում են, ասում են, Հայաստանի և Ադրբեջանի տարածքներում ո՞րտեղ է կոնկրետ։ Սադարակում ա եղել, Տավուշում ա եղել, Ջերմուկում ա եղել, Մեղրիում ա եղել։ Հետո պարզվեց, որ Մեղրիում ա եղել։ Մինչև այդ հիշում եք ինչ էին ասում։ Հələ մի հատ այդ սահմանային հանձնաժողովների պատմությունը ձեզ հիշացնեմ։ Այս սահմանային հանձնաժողովները ստեղծվել են 2022 թվականի մայիսի 22-ին, 23-ին։ Բրյուսելում Նիկոլ Փաշինյան Ալիև հանդիպման հաջորդ օրը։ Այդ ժամանակ Ալիևն ասաց, պիտի հանձնաժողովները սահմանազատեն Գորիսի Տեղ գյուղի հատվածը սահմանի։ Ինչի համար, որովհետև Լաչինի միջանցքը այնտեղով էր անցնում, այն վաղ հələ Արցախ կար, 22 թվի մայիս է, Լաչինի միջանցք կար, մենք գնում գալիս էինք։ Ասաց, պիտի սահմանազատումը իրականացվի Գորիսի շրջանի Տեղ գյուղի հատվածից, այսինքն իրանց հետաքրքիր էր այդ Լաչինի միջանցքի 5 կիլոմետր հատվածը սահմանա, որ ասեն Հայաստան, դու գրիր, որ այստեղ քո սահմանն ավարտվում է, գրիր, բա որ ավարտվում է, այն մյուս կողմից որ երկրի սահմանն է, Ադրբեջան։ Ուրեմն մենք գալիս ենք մեր սահմանը վերահսկելու, որ բերեին Հակարի կամրջում, հսկիչ անցակետը դնեին, Արցախը վերցնեին շրջափակման մեջ։ Բայց քանի որ իրանք այդ հարցը արդեն Պրահայով լուծեցին այլ եղանակով, եւ Գորիսի հատվածում սահմանազատում անելու Մի բառ չկա այդ օրվանից հետո։ Հիմա էլ չեն ասում։ Հետո Ալիևը խնդիր դրեց, ասաց Տավուշից պիտի տարածքներ հանձնեք Ադրբեջանին։ Ասի սահմանազատումը իրականացնում են Կիրանց գյուղի հատվածում։ Էլ գնացի, ինչ սահմանազատում։ Այդ սահմանազատման անվան տակ հանձնաժողովների կանոնակարգը ստեղծեցին, այդ տարածքները հանձնեցին ամբողջությամբ Ադրբեջանին։ Հետո մեր Գրիգորյան Շահին Մուստաֆայևն ասին, հանձնաժողովները պայմանավորվել են, որ սահմանազատումը սկսելու են Հայաստան, Վրաստան, Ադրբեջան սահմանի վերևի կետից։ Պիտի վերևի կետից սկսենք սահմանը նկարագրելով իջնենք մինչև Մեղրի։ Դրանով իրանք ինչ ցույց տվեցին, որ այս 12 կիլոմետրը, որ Կիրանցում արել են, սահմանազատված չի, որովհետև եթե այս 12 կիլոմետրը կա, էլ վերևից էլ ինչ է սահմանազատում, չէ՞, դա ասես արդեն սահմանազատված հատված է, իջնում ենք ներքև։ Այսինքն այդ հայտարարությունը ցույց տվեց, որ այդ 12 կիլոմետրը, որ Կիրանցում արել են, սահմանազատում չի, ուղղակի տարածքի հանձնում է։ Բայց հիմա քանի որ Մեղրին են հանձնում, Ալիևն ասում է՝ թարգեք, մեկը մենք Հայաստանի սահման չենք ունենա, ինչ Հայաստան վերանում է։ Բերեք իջեք ներքև, ներքևի մասից էս քանի կիլոմետր է պետք երկաթգծի համար։ Այդ մասը թող մի հատ հայերը իրանց թուղթը գրեն, ստորագրեն, տան ամերիկացիներին, որոնց սահմանապահներն ու մաքսավորներն արդեն եկել են, որ ամերիկացիները ճանապարհը բացեն, իրանք գնան գան։ Ոչ մեկ հիմա չի խոսում, որ այդ ամերիկացիները ստեն։ Իսկ իրանք հաստատ Մուստաֆայևն ու բանը հանդիպել են Մեղրիում, հա։ Այո, Մեղրիում եւ բանում, Զանգելանում։ Դա պաշտոնապես հաստատել են։ Հարցում են, ասում են, այդ հատվածում։ Այսինքն այդ Մհերի ազգանունը ոնց է։ Գրիգորյան։ Ամենամեծ ստորներից մեկը, բա դրանից վտանգավոր մարդ էս մեր հասարակության մեջ շատ քիչ կա։ Մոս, ձեն չկա։ Բարգավաճ էր, չէ՞ դա։ Բարգավաճը մտավ կառավարություն ու տես մնաց, էլի։ Բարգավաճը հետո կոալիցիայից դուրս եկավ, ինքը մնաց։ Միլիոնատեր։ Դա այսինքն վերջ, այսինքն դե լավ, մարդիկ ընդդիմությունը էս ամեն ինչը չի տեսնում։ Հետենում են, այն այդ մեն հետ ընտրությունները են։ Իսկ ներողություն, բանի գործընթացը ինչ վիճակում է, կարգավիճակում։ Դե Հայաստան դաշինքը ի պատիվ իրենց պարզվեց, որ պաշտոնական ձևաթղթի տակ բոլոր 28 պատգամավորները ստորագրել են։ Դա առաջընթաց է, ասենք, մինչև հիմիկվա իրանց հայտարարությունների բանի համեմատությամբ դա ձեռքբերում է։ Ես կարծում եմ, որ այս պարագայում պետք է պատիվ ունեմի պատգամավորները գնան նստեն այդ Իշխան Զաքարյանի դիմաց, նորմալ հետը խոսակցություն վարեն։ Ասեն, կամ արի միացի այս նախաձեռնությանը, կամ մանդատը թող, ռդ քաշի գնա։ Ոչ չի դնի, եթե։ Այսինքն ոչ չի դնի, այսինքն ընեցեք հաշտվում ես, այսինքն ոչ չի դնի։ Բա ընդդիմության քվոտայով դառել ես պատգամավոր, բա ոչ չի դնի։ Ղազարյանն ու բանն էլ Հիմա ասենք Իշխան Զաքարյանին ով է բերել գցել։ Ներողություն, ներողություն։ Հովիկ Ղազարյանն ու բանն էլ, Հակոբյան, ինչ էր, Հակոբ Ասլանյան։ Հակոբ Ասլանյան։ Այո։ Քաղաքացիական պայմանագիր, նրանք կարան ասեն դուրս եկեք։ Դե դուրս չեկավ Հովիկը։ Դե սխալ է դուրս չգալ, ասեմ։ Դու ոչ չկա, օրենքը չի կարգավորում, պատգամավորը։ Չէ, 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 ոչ մեկը ոչ բան չի կարա անի, չի դուրս գալի ու վերջ, ինչ կարաս անես։ Որ օրենքով է, որ կետով դու կարաս իրան ասես, մանդատդ պիտի դնես։ Չի դնում ու վերջ։ Չէ, չէ, մի րոպե, տենց չէ, էլի, Սագուլյան ջան, դու նայ։ Ցավը օրենք ասա։ Ասում եմ, էլի, ասա։ Ընտրական օրենսգիրք։ Ինչ ասում։ Ընտրական օրենսգիրքը ասում է, այս երկրում ընտրվելու միակ ձևը համամասնական ցուցակով ընտրվելն է։ Այսինքն, եթե դու Էդգար Ղազարյան ուզում ես դառնաս պատգամավոր, գլուխդ որ պատին է խփես, չես կարա դառնաս, եթե դու որևէ կուսակցության կամ դաշինքի համամասնական ցուցակում մեծամասնականը վերացրել է։ Հիմա ասում է, ընտրությունը որ երկրում լինում է, պիտի ընտրությունների առաջի ընտրություններից անմիջապես հետո շեմը հաղթարած կուսակցությունները գնան կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ ասեն, իրանք կառավարություն ձևավորում են, թե չէ, իրանք իշխանական խմբակցություն են դառնում, թե ընդդիմադիր։ Եթե ով ոնց հայտարարում է, դիրքավորվում է, կենտրոնական ընտրական հանձնաժողովը սկսում է մանդատների բաշխում իրականացնել։ Մանդատների բաշխումը նենց պիտի անի, որ պարլամենտի մեջ առնվազն 3 քաղաքական ուժ լինի, պատիվ ունեմը դրա համար անցավ, չէ, շեմը չէ, բայց ասի մեկը պիտի գաս, իրավունքի ուժով պիտի անցնես։ Հետո էլ ասում է անցար, ընդդիմադիր ես, թե դու մեզ կոալիցիա ես կազմում ՔՊ-ի հետ։ Ասում է ընդդիմադիր եմ, ասում է շատ լավ։ Մանդատների քանակ ավելացրեց 101-ա, չէ, սահմանադրությամբ։ Եվս 6 մանդատ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ավելացրել է, այդ մանդատները տվել է Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցություններին, որպեսզի նրանց մանդատների քանակը լինի պարլամենտի 1/3-ը, որովհետեւ ազգային ժողովում օրենքներ կա գործընթաց, որ կարա 1/3-ով էլ, այդ թվում իմպիչմենտը։ Այսինքն պարլամենտում, պարլամենտա եթե առնվազն 1/3-ը ընդդիմություն է։ Հիմա եթե 2/3-ն էլ իշխանություն է։ Հիմա եթե ընդդիմադիր խմբակցությունից Գեղամ Նազարյանը դուրս է գալի, այդ հիմա դառնում է Յավնի Նիկոլական, քսմսվում էր, չէ, ոտերի տակ ընկած քարշ էր գալի։ Ուրեմն նշանակում է պարլամենտ էլ 1/3 չկա ընդդիմություն։ Ընտրական օրենսգիրք, սահմանադրական օրենքը խախտվեց։ Բայց քանի որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի կարա հիմա Հայաստան դաշինքին եւս 2 մանդատ տա, 2 հոգի դառնա, որովհետեւ մանդատների բաշխումը մի անգամ արվում ընտրություններից հետո։ Նշանակում է իր որոշումը խախտել է սահմանադրական օրենքի պահանջը։ Այդ ձեր ասածը չէ, նա պաշտոնապես դուրս չի եկել, է։ Դուրս է եկել։ Չի մասնակցում, չէ, դուրս չի կրել, դուրս է եկել։ Դուրս է եկել, դուրս է եկել։ Հիմա դրան կոչվում են խմբակցությունից դուրս եկած պատգամավորներ, անկախ պատգամավոր։ Ուրեմն օրենքը գրել, որ խմբակցությունից դուրս եկած պատգամավոր չի կարող լինել։ Ձեր ասածը լեզուս ինչի է կարճ, որ չեմ կարող մտնել, որովհետև ձեր ասածը ճիշտ է ազգային ժողովի կանոնակարգ օրենքի իմաստով։ Հասկանում եք։ Այսինքն ազգային ժողովի ընտրական օրենսգրքում մեծ հոպո, դա օրենսդրական թերություն է, որ ընտրական օրենսգրքում դա սահմանել են, բայց ազգային ժողովի կանոնակարգում չեն գրել, որ եթե պատգամավորը քաղաքական անհամաձայնություն անենում իր թիմի հետ եւ խմբակցությունից դուրս է գալ, պիտի մանդատը վայր դնեն, դա չեն գրել։ Որ այդ չգրելու հետևանքով այդ մարդիկ օգտվում են, բայց օգտվելով իրանք խախտում են տրամաբանությունը ընտրական օրենսգրքի, որ պիտի պարլամենտում 1/3-ը լինի։ Ստացվի նաև սենց իրավիճակ է, որ կարա ֆրակցիան իր կազմից հեռացնի ինչ-որ մեկին, չէ՞։ Հիմա, այսինքն Չէ, ոնց կարա, չէ, ոնց Հովիկ Աղազարյանին հեռացրի։ Չեն կարա հեռացնեն։ Հեռացրել են, ո՞ց, ժողով են արել։ Չէ, իրանք կուսակցությունից են հեռացրել։ Չէ, ֆրակցիայից էլ են հեռացրել։ Չէ, չպիտի կարողանան հեռացնեն։ Դե ուրեմն դա էլ պիտի օրենքով կարգավորվի։ Այդ եմ ասում։ Հիմա որ թե չէ այդ դեպքում կամայականություն, դե կձևավորվի մի հատ միացամասություն, սաղին կհանի, իր ուզած մարդիկ հաջաջորդ համարներից կգան։ Հիմա այս պահին, քանի որ այդ անկանոնությունը կա, այսինքն իրավական իմաստով չես կարա գնաս ասես ման, բարոյական իմաստով, բարոյական ճշգրիտ։ Եթե ասենք օրինակ Իշխան բանը Զաքարյանը, դրանով ա բերե պատիվ ունեմ ցուցակում գրել, Վանեցյանը, ճիշտ է։ Ինքը բանից է, հայրենիք կուսակցության կողմից առաջադրված է, չէ՞, որովհետև պատիվ ունեմը ստեղծվել է Հանրապետական կուսակցության եւ հայրենիք կուսակցության որպես դաշինք։ Ամեն մեկը իր կողմից, օրինակ Հայկ Մամիջանին առաջադրել է Հանրապետական կուսակցությունը, Աննա Մկրտչյանին առաջադրել է, մարդիկ կան, որոնց առաջադրել է հայրենի, օրինակ Մարտուն Գրիգորյանին, Իշխան Զաքարյանին առաջադրել է հայրենի կուսակցությունը, Վանեցյանին, չէ՞։ Հիմա Վանեցյանը դուրս է եկել պատիվ ունեմ դաշինքից, բայց իր հետ ցուցակ բերած, իր ցուցակով պատգամավորները դուրս չեն եկել իր հետ, մնացել են։ Լավ, մնացել են իրանց իրավունքը, բայց մնացել են, խո չես կարա դու։ Հիմա ասեք, եթե Իշխան Զաքարյանը ուզում է դառնա վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի տեղակալ, ու հետա Ջերմուկում ցեխերի մեջ ձմեռային խաղեր կազմակերպի, կարող է դա դառնա Արայիկ Հարությունյանի խորհրդական, բայց չի կարա մնա պատգամավոր այն մարդկանց քվեով, ովքեր որ պատիվ ունեն ընտրել որպես ընդդիմադիր ուժի։ Հիմա եթե մնացել է պատգամավոր, չէ՞, դե տանեն թուղթը դեմ տան, ասեն ստորագրի էլի մնա։ Դե այդտեղ օրենքի բաց կա։ Հա, օրենքի բացը կա, բայց քաղաքական մոտեցում էլ կա։ Այ ջան, իսկ այն ԵԱԿ-ում, որ Ադրբեջանի ներկայացուցիչը հայտարարում է, որ Ղարաբաղը բանա, Մեղրին արդեն մերն է, դա ունես մոտդ։ Էդ էլ լսենք, թե չլսենք, պարոն։ Չէ, դե ասել է արդեն։ Դե լավ, լավ, պետք չի ուրեմն, հայր ջան։ Հիմա իմ ասածն է, որ պիտի այս երկու ընդդիմադիրները, այդ ընդդիմադիր ցուցակով ընտրված Իշխան Զաքարյանն ու Գեղամ Նազարյանը գան այս նախաձեռնությանը միանան կամ մանդատները վայր դնեն, իրանց տեղը ուրիշ պատգամավոր ընտրվի, գա միանա։ Էդի որ միացան, հետո հաջորդ էտապում պետք է գնալ Հովիկ Աղազարյանին ու Հակոբ Աստայանին, ասել աղբեր ջան, դուք ազնիվ եք եղել, որ ուզել եք Նիկոլ Փաշինյանին անվստահություն։ Բայց իրանք ասին, որ իրանք պատրաստ են միանալու։ Վсё, նորմալ կլինի։ Հիմա իրանց հետ խոսալուց հետո պետք է իրանք էլ միանան, դառավ 38, չէ՞։ Դե նման այդ նախաձեռնությանը միանան 16 պատգամավոր։ 16 պատգամավոր էլ եթում ենք, նստում ենք ՔՊ-ից, սկսում ենք նորմալ մարդավարի խոսալ, բացատրել։ Պարզում այդ մարդկանց որ բան ես բացատրում, հասկանում։ Օրինակ, այն սանէպիդկայանի աշխատողները գնացել են, բացատրել են, ասում են ձեզ պիտի պատվաստենք։ Նստել թևերը հանվել են, նստել են պատվաստիկներ, եթե օրինակ Թևից թե չէ, թևից։ Օրինակ, եթե իրանք մարդու մտածողությամբ մտածեին, չէ, կասեն մի րոպե էլի, ասենք գործի տեղի ինչ պատվաստում։ Պատվաստում արվում է պոլիկլինիկայում, եթե ուզում եմ գրիպի դեմ պատվաստում եմ պատվիրակ, չէ, համապատասխան պայմաններում պոլիկլինիկայում իմ բժիշկը, ով որ իմ պոլիկլինիկան թերապևտիկ ստուգում իրականում է, ինքը իմ պատվաստումները կազմակերպում է, չէ, Էդի ասենք անասնապահական ֆերմաներում են անում, որ ոչ թե անասուն են տանում պատվաստման, այլ զոոտեխնիկն է գալի ֆերմա ու պատվաստում է։ Դրանից բացի, ասենք կա անհատական գաղտնիք եւ բժշկական գաղտնիք, չէ՞։ Օրինակ մարդը ինչ հիվանդություն ունի, ինչի դեմ է պատվաստում, էդի գաղտնիք է, էլի, չի կարելի մարդու նկարել, ասել, էս ինչ մարդը պատվաստ, անասունը կարելի է։ Դաժե լավ է։ Ասենք այն ֆերման, որ կանչել է անասնաբուժին, եկել է իր ֆերմայի անասուններին պատվաստել է, գովազդի իմաստով կասեմ, մեր կենդանիները պատվաստված են, առողջ են, հետևաբար միսը մաքուր է, կաթը, բայց մարդուն, չէ՞, հիմա ես ինչ եմ ասում։ Նույնիսկ այն, որ չէ կարելի, բժշկական գաղտնիք է, գործի տեղը չի կարելի, դե անասուններին են անում, մարդուն, սրանց ասել են պիտի ձեզ պատվաստեք, եկել են թևերը բացել, նստել, նշանակում է, որ բան ես բացատրում, հասկանում են, չէ՞։ Իմ պուշոկ իրանցից շատ է հասկանում։ Դե հիմա, դե պուշոկ է, Մի խոսքով, սիրելի ժողովուրդ ջան, եւս մեկ անգամ կրկնում ենք։ Մեր խեղճ կատակին, որ չուլի տեղ օգտագործեցին Դուշանբեում, ինքն էլ իրան չուլի նման պահեց, ինքը էլի սկսեց մեր ժողովրդի համար, որպեսզի Պետրոսը, Մեդրոսները ցույց տան տելևիզորով, որ տեսեք էլի ասեց Դուշանբեի, բան, Ալմաթի հռչակագիր, այդ օգոստոսի 8-ի հռչակագիր, մրչակագիր, խաղաղություն, մաղաղություն, Ալիևը քաքեց դրա մեջ։ Բառիս իսկական իմաստով ու լղոզեց Նիկոլի գլխին։ Հասկանում եք։ Հիմա իրանք անազնիվ կլեն, եթե բանի ասածը ցույց տան, խոսացածը Նիկոլի, Ալիևի դե ցույց չտան։ Թե ոնց նա թլավ ու քսեց գլխին։ Գիտեք, ինչի եմ սենց պատկերավ, հավատացեք, չեմ ուզում վիրավորել։ Անկեղծ եմ ասում, որ դուք հասկանաք ինչ տեղի ունեցավ, թե չէ մարդիկ չեն հասկանում, չեն գիտակցում։ Այն պեդոֆիլիայի զոհ Մակրոնը որ կա, որ հիմա էլ նրա կնիկն է, քաքում քսում ասես գլխին։ Տեսել եք երևի կադրերը, երեկ էլ կադրեր ցույց տվեցին, որ այդ պառավը այդ բանին կոխել է փեշի տակ, ասում է դե շնչի այդ օդը Մակրոնին։ Հասկանում եք։ Հիմա այդ կարգի մարդիկ, որոնց իրանց կանանց մտցնում են փեշերի տակ, հիմա շռում են վրեմները, ուրիշ բան են անում։ Չէ, արա, ախր ոնց չասես։ Փաստ եմ, ես փաստ եմ, այն չափալախը, որ Մակրոնը կերավ այդ կնգանից ու երեկվա այն կադրերը, որ նա էլի չլփացնում է, բայց էդի կանչում է մեր երկրի ղեկավարին, պարտադրում է Արցախը հանձնել։ Հիմա մեկ ուրիշը, որ Մելանյան ինչ ասես անում է գլխին, Տրամպը, կանչում է, հանձնում է Մեղրի։ Արա դե ասել, որ այս ժողովուրդը պատկերացնի, թե ովքեր են կանչում, իսկ ինքը գնում է Ալիևի մոտ ու այդ վիճակը, երեկվա խղճուկ, դու գիտես այդ կադրերը, որ ցույց են տալի, որ Լուկաշենկոն ձեռ է առնում, որ Ալիևին ասում է, Ալիև կգա թե չի գա, Ալիևն էլ ասում է, ոնց հանձնարարություն եմ տվել, պիտի գա, ասում է, առանց մեզ նա որ պիտի գնա, նա առանց մեզ նա որ պիտի գնա, եւ այլ եւ այլը։ Արա, ես վատ եմ զգում։ Եթե ինքը իրան տղամարդ հավարի պահեր, եթե իր ելույթի մեջ ծանրակշիռ բաներ լիներ, եթե այդ մոմենտին մի հատ այսպես քաղաքական ապտակ հասցներ Ալիևին, որ արևելյան Զանգեզուր, Նիզամի Գանջայի, Մանջայի, որ ասեր, այ ոչխար, դուք ինչ գործ ունեք 12-րդ դարում, ինչ Ադրբեջան, ինչ ադրբեջանցի։ Եթե տես բաներ արած լեր, այսօր էլ կնստեինք, կասեինք, հալալ է։ Այդ ժամանակին ինչ էր ասում են, Սերժ Սարգսյանը լավ չպատասխանեց Ալիևին, հիմա այստեղ ընդհանրապես պատասխան չկա։ Չկա պատասխան արա։ Ոչ մի ձև։ Դրա համար հիմա ազնիվ կլեր այդ մեկնաբանները, քաղաքական, տիեզերական, սուպերամերիկյան, արևմտականները, հա։ Եթե ցույց են տալի, ցույց տան համ իր ելույթը, որ ոնց է աղերսում, ոնց է բոլոր հասկանում են, որ սուտ է ասում, Ալմատի հռչակագրում տես բան չկա, էսի չկա, երի չկա, ստեղ իրականում ինքը Մեղրին տվել է եւ շատ հայերենով այս թղթի վրա գրել է հետեւյալ արտահայտությունը, որ բարիդրացիական հարաբերությունները եւ տարածքներ ձեռք բերելու նպատակով, որ ասել են ախպեր, Ալիևը ասել է լավ, համաձայն եմ, ուժ չեմ կիրառում, բայց այդ ոչխարին ասեք, որ ինչ ուզեմ պիտի տա։ Հիմա սա տալիս է։ Այս փաստաթղթում դա է գրված, որ առանց, ասում է, խնդրեմ, արա, ոնց կարելի չհասկանալ, տարածքներ ձեռք բերելու նպատակով ուժի կիրառման անթույլատրության սկզբունքների վրա։ Այսինքն, ախպեր, եթե մարդը կամովին տալիս է, խես ընդ ուրիշ երեխեքի սպանում արա։ Տալիս է, վերցրա արա, էլ ուժ մի կիրառի։ Ալիևն էլ ասել է, լավ ախպեր, ուժ չեմ կիրառի, մենակ այդ տոլլուխին ասեք, ինչ ուզում եմ, պիտի տա։ Եկեք այս ժողովրդին պարզ բառերով ասեք, որ ժողովուրդը հասկանա ինչի մասին է խոսքը։ Այո, Մակրոնի վրա ով ասես միզում է, լավ, հիմա միզել ասե։ Չէ, դες բան չեն անում, ոնց ես ասում։ Տրամպը այսքան արեց, էս կանեմ, են կանեմ, մարդկանց է փողոցներում սպան, ցեղասպան բաներ են։ Իսրայելի ցեղասպանությունը բռնեց, լղոզեց, որ իրան Նոբելյան տա, չտվին, չէ, վերջը։ Եթե տվել են Վենեսուելայի մի հատ կնգա, դե պատկերացրա։ Դե Թրամփ։ Ասել են, այսինքն թքել են ճակատին եւ լավ են արել։ Որովհետեւ արհեստական մարդկանց ուրիշների հաշվին, ուրիշին լավություն անելով, մի հատ ասենք էշ Հայաստանում են գթե, մի հատ էշ չգիտեմ որտեղ են գթե, պարտադրում են ինչ-որ բաներ, սրանք էլ ինչ է ժողովրդի աչքին իրանց կեղծիք ստորությունը։ Այս մարդը նստած ինչ-որ բաներ է անգլիսավորում։ Հիմա այս վերջերս ասում է սաղմոսներից թողել եմ, ինչ-որ թազա բաներ է անգլիսավորում։ Սա որը սամոլյոտով ֆրֆռում է Բրյուսել, դնդ, ընդ։ Այս մարդը երկրով չգիտի թե Հայաստան, Ռուսաստան, իր ռազմավարական գործընկեր, ամենաշատ առևտրաշրջանառությունն իր ինչքան է ձեռ են առնում է, ձեռ։ Ասում է, այս տարվանը չգիտեմ, այն տարվանը չգիտեմ, ինչ որ թիվ է ասում, նա ասում է, տենց չի։ Արա ձեռ առնեցի է դա։ Հա, դե ծաղր է, ծաղր է։ Ինքը ընդեղ է, որպեսզի խնդան բոլոր ՍՆԳ։ Ասենք, Դուշանբե, այդ ՍՆԳ-ի ղեկավարը նստած չայը խմում է ֆրթցնելով, են էլ Ալիևի կողքերով։ Բայց բաժակից է խմում, դե ափսե։ Արա, չգիտեմ, երևի են բանի տղամարդիկ կինոյի նման են բանով։ Կարող է ափսես խմած են։ Ֆրթցնում է, ընդեղից ձեռ են առնում արա, իսկականից ձեռ են առնում։ Հա, բայց հիմա ժողովուրդ, այս այդ ոչխարը չի իմ խնդիր, արա, իրան ուզում է ձեռ առնել, ուզում է գլխին միզեն։ Դա մեր գործը չի։ Բայց հայ ժողովրդի արա, ասում է, չէ, հայ ժողովուրդը չի տեսնում, արա ով է սա։ Խոսքը դրա մասին է, եւ դա վիրավորական է։ Դու պատկերացնում ես, ասենք, այդ մարդիկ լուրջ այդ ասիական պետությունների ղեկավարները միջինը։ Հեծանիվ եք շատ։ Լուրջ մա, բա։ Աննան էլ է դա։ Չէ, ինքը։ Լուրջ մարդիկ են էլի նրանք, ասենք, տարիքն առած, փողով, ազդեցությամբ իրանք կնենց իրանց երկրներում խիստ ծանր իշխանություն ունեն, բան։ Ասենք, մեկ էլ իրանց այդ պարզ է, չէ, օգնական բան է, թալես, իրենց ասեն մի բան է, էլի։ Հայաստանի վարչապետը լուսադեմին այն ակնոցները դրել է, էլ է փողոցները Ախրանայով էլի է։ Դե հա, պիտի դնեն թիկնազումը։ Ասենք էլ է հեծանիվ, չեն ասի, արա խո դու ապուշ չես։ Հեծանիվները ոնց են տա, այնտեղ են առնում, թե սամոլյոտով տանում են։ Անեմ, ասենք, դե եւ փողոցներից եսի, ոնց են տանում։ Առ, ասենք, լուսադեմի ժամ, դուշանբե ժամ 6-ին, հա, հեծանիվ ո՞րց է, այս ժամին սա խանութները փակ, բան չէ։ Երևի ճամփին գնալուց տեսեմ մի տեղ հեծանիվ կա, գնացեք գողացել, վերցեք շել է, էլի, ասենք, բա եթե հեծանիվը հետ են տանում, Վերջերս Հայաստանում ոնց որ էլ չի քշում հեծանիվ։ Չէ, քշում է, ստել է, դե ստեղ հարմար, ախ Հայաստանն է երբ հալում որ հեծանիվ, սա որ դսերն է։ Ուր էր, եթե այնը Բրյուսելում էլ է քշի։ Ասենք, եկա, որ մտածես, ասես, գիտես ինչ, դե առողջության համար է մարդը, այդ հյուրանոցը որտեղ որ ինքը մնում է, դրանք բոլորը թանկարժեք, չէ, բարձրակարգ, այտենց թանկարժեք հյուրանոց չկա 5 աստղանի, որ իր մարզասրահը չունենա։ Այտենց մարզասրահ չկա, որ հեծանիվի տրենաժոր չունենա։ Այսինքն, եթե դու ուզում ես առողջությանդ համար, չգիտեմ, օրական մի քանի կիլոմետր հեծանիվ քշես, չէ, իշտում ես մարզասարքի վրա, քո բանը քշում ես, բասեյնում մի կիլոմետր հետ լողանում ես, չէ, եթե առողջության համար է։ Պարզ է, չէ, որ ինքը ուղղակի կապիկություն է անում, էլի։ Կարա նայեք չասեք, լավ, հիմա որ դու մի օրով գնացել ես Դուշանբե։ Որ դու դե հեծանը չքշե, ասե անցած անգամ գնացել ես Նյու Յորք, չես քշե։ Ախր Պետրոսը ինձ ցույց տա հետո։ Հա։ Ինչ է, ցույց չի տա իր տխմար ելույթը, մեկ էլ Ալիևի, ուրեմն այդ հանճարեղ ելույթը, հեռախոսը դնում է, երգ ա լսում։ Ասես նկարում է, ասես նորմալ մարդ է, երեխա է, չէ, ասեն գիտես ինչ, 14 տարեկան էլի, ասես դե հիմա երեխա է, դասարանցիներին բան անում, տենց աղջիկները ուշադրություն։ Արա եկը 50 տարեկան մարդ է արդեն, տեսքին նայում ես արդեն վրեն հալը չկա, ոնց որ կարող է մեռնի էլ։ Բանը դե շատ է տեսքից ընկած էլի։ Արա եկը մարդ ես դու, վերցել ես հեծանիվդ, գնացել ես կոնկրետ աշխատանքային այցելության, աշխատանք, արա, նա անգրագետ է, արա ասում, գնացել է, հարց է տալի Պուտինը, չի կարող հարցերին պատասխանել։ Որ այդ թվերը ոնց են, որ ժամին քնի ձենտան զարթնեն, որ երկրի հետ մեր շրջանը։ Մանավանդ գնալուց առաջ ես դեսպան եմ, ես գիտեմ պետության ղեկավարների համար տեղեկանքներ է պատրաստում, ասենք եթե ինքը ԱՊՀ համար գագաթաժողովի է գնում, ԱԳՆ-ն ընդեի մեր մշտական ներկայացուցիչը տեղեկանքներ են պատրաստում վերջին ժամանակաշրջանի քաղաքական իրադարձությունների, հիմնական տնտեսական ցուցանիշները, ժողովրդագրական ցուցանիշները, իրադարձությունները, տեղեկանքով գրած երկրների հետ մեր փոխհարաբերությունները, ինչ ա գնացել, ինչ կարևոր իրադարձություններ ա եղել, վերջին անգամ արտգործնախարարները երբ են հանդիպել, նախագահները երբ են հանդիպել, ինչ փաստաթղթ, տեղեկանքով տալիս են։ Որ զե սամոլյոտի մեջ մարդիկ նստում են, ծանոթանում են, բանն անում, բայց Պուտինը խո այդքան բանը խո չի հիշում, գրում տալիս են, չէ, նայ, բա աշխատանք ա։ Ուղղակի նա այնքան աշխատասեր մարդ ա, որ ջանք ա գործադրում, նստում ա, այդ ինչ որ տալիս են, կարդում ա, դու հասկանում ա, որ հենց այնպես բան իրան չեն տա։ Բա ամբողջ աշխատակազմը ինչի համար ա, չէ, որ այս տենան ինչն է տան, ինչը չտան, ինչը մաքրեն, ինչը թողնեն, բան կարևոր բաներ, այն ինչ որ հասնում ա իրան, ինքը արդեն գիտի, որ դա կարևոր ա։ Նստում կարդում ա, նստում կարդում ա, դրա համար որ դե ինչ հանդիպման է թվում ա, մարդը տիրապետում ա, խոսքը լսում ես, տենում ես մարդը ամերիկացու հետ հանդիպում ա, այդ թեմայից է տիրապետում, Հայաստանի հետ հանդիպում ա, այդ թեմայից, որովհետև տալիս է տեղի։ Չէ, Նիկոլը դե, Նիկոլին պետք չի, ինքը եթե է ինչ հանձնարարում են, գալի էշի պես անում է։ Էլ դրա պատրաստվի ինչի համար։ Դե լավ, սիրելի ժողովուրդ ջան, հա, ամփոփիչ բան ունես ասել։ Չէ, շնորհակալ եմ։ Մենք էլ շնորհակալ։ Դե, սիրելի ժողովուրդ, ասում եմ, հանձնում է Հայաստանը մաս-մաս։ Վերջապես ուշքի եկեք։ Էլ սենց ենք ասում, նենց ենք բացատրում, համեմատություններ ենք անում տարբեր կարգի, էլ ինչ արեց, միզեց գլխին, ինչ արեց, ոնց արեց։ Չէ, ինչ ասես, ասում ենք, որ ժողովուրդը մի ձևով ընկալի։ Ես հասկացել եմ, որ մեր ժողովուրդը բառապաշարն էլ այլ կերպ է բանը վերաբերում։ Նայում եմ, որ ախր արիում մի ասա։ Սա է ամբողջ մեր ողբերգությունը, մեկ էլ ընդդիմությանը։ Իսկապես կոչ եմ անում ձեզ։ Ցանկացած ընդդիմադիր գործիչ, ձեր խոսքերի մեջ զգուշ եղեք։ Շատ զգուշ եղեք։ Եւ միմյանց հասցեին, եւ տարբեր երևույթների հետ կապված։ Ոչ մեկը բան չի, հա, որ գիտան չի։ Ասենք ես եմ այսօր նայում եմ բոլորի հարցազրույցները, հավանական թեկնածուների, ոչ հավանական թեկնածուների, մարդկանց ում փուչիկի նման փչել են, մարդիկ ով փուչիկի նման թսկել են, հա։ Նայում եմ ուղղակի հասկանալու համար այդ մարդիկ ինչ են մտածում, եւ այդ խայտաբղետությունը, այդ անգրագիտությունը, որ նկատելի է լինում շատերի մոտ։ Ուղղակի ես խնդրում եմ, դե հասկանալի է, հիմիկվա լրագրողներն էլ, մյուսներն էլ առանձնապես իրանք էլ եսիմ ինչ չեն եւ տոգորված չեն ճշմարտությունը բացահայտելու կամ հարցերն են ձևակերպելու, պատասխանների ընկալումն ունենալու, որ դրանից ելնելով էլ հարցեր տան, որպեսզի կարողանան բացահայտել այդ մարդու էությունը, ամեն ինչ վերածվել է ուղղակի տարբեր կարգի ասեկոսենների, որոնք ցավոք սրտի շատ ծանր հետևանքներ կարող են ունենալ։ Հենց որ այսքանը, հանգստացրեք շաբաթ կիրակի, չնայած այս շաբաթ կիրակի ես բավականին ծանր աշխատանքներ քաղաքական կան, կհանդիպենք։